Ընդհանուր առմամբ այս 20 օրերի ընթացքում մենք տեսել ենք, որ հայ ժողովրդի ոգին գիտակցությունը մեծ փոփոխության ենթարկվել է եւ ինքը պատրաստ է մեր պետականության այս 20 ամյակի հետքերով որոշում կայացնել հանուն իրավունքի, հանուն սահմանադրության եւ հանուն մեր երեխաների։ Շատ բացառիկ ընդհանրաշավ էր այս անգամ, զուտ հեռուստատեսության եւ մամուլի հետ կապված։ Ինձ համար նույնիսկ հաճելիորեն անակնկալ էր, որ շատ լավ լուսաբանվեց հեռուստատեսությունների կողմից, այդ թվում նաեւ ինչու՞ չէ հենց հատկապես երկուսի կողմից, նաեւ մյուս հեռուստատեսությունների կողմից, այնպես որ կարծում եմ դա հեռուստատիտողի եւ մեր համար որպես ընտրաշավ կազմակերպիչների եւ ընտրությունների մեջ գտնվող մարդկանց աննկատ չանցավ։ Չեմ կարող ասել, որ ամեն ինչ արդարության սկզբունքով է տեղի ունեցել։ Իհարկե մենք խախտումներ նկատել ենք։ Իհարկե քարոզարշավի ժամանակ նաև եղել են արտարոց դեպքեր, որը ցանկալի չէր որ տեղի ունենային, բայց այնուամենայնիվ պետք է ասեմ, երևի թե այս պահի դրությամբ ինչ որ չափով բավարարին մոտ է։ Գեղցիկներ միջև այս պահը նկատել ենք միայն բարեգործության հետ կապված, ուղղակիորեն բարեգործության տակ եւ կարծում կային կուսակցություններ, որոնք նույնիսկ չթաքցրին դա, բացարձակ եթերից ուղիղ այդ արեցին։ Հույսով եմ, որ ընտրությունները կանցնեն ավելի լավ մթնոլորտում, ավելի քաղաքակիրթ, քան միջև հիմա եղած բոլոր ընտրությունները։ Համեմատության մեջ նայելով կարող եմ ասել, բազմակարծությունը կա, իշնորիվ իհարկե զարգացածության տեխնիկան է, դա ինտերնետն է, որի միջոցով տեղեկատվությունը շատ արագ է տարածվում։ Սրա միջոցով կարող ենք ասել որոշակի առաջընթաց կա։ Մենք գնացել ենք բոլոր քաղաքները, գյուղերը, սահմանից սահման եւ ամենտեղ։ Մենք չենք սպասել, որ ավտոբուսներով մեզ բերեն մեծ հանրահավաքների, մենք գնացել ենք դեպի բակերը, ընտանիքները, հրապարակները, որտեղ այս բոլորը մերն է եւ մենք չենք թողնելու երկիրը գենացների, մեր թորնիկների թորնիկների, այսպես թումանյանական աբակայ, մենք մեր ցանկի օրերին պիտի փոխենք եւ ես համեստացած եմ ու ուժեղացած վստահ եմ, որ մեծ փոփոխությունների նախաշեմ լինենք։